Ողջույն համոֆոտով հետևորդներս, կրկին մեր լավ ընկերների Գյումրի լոֆտի խոհանոցում ենք եւ այսօր ինչպես տեսնում եք, ես մենակ չեմ։ Հիմա մտածում եք, թե ով է այս երիտասարդը, որը կանգնած է իմ կողքին։ Կարծում եմ դուք ենթադրում եք, թե ասենք իմ ընկերն է պարզապես եկել հյուր։ Գրեթե այդպես է, բայց մի քիչ ոչ։ Եթե մտածում եք, թե ինչ-որ հմուտ խոհարար եւ մեզ պետք է ծանոթացնի ինչ-որի հրաշալի բաղադրատոմսի, ապա ոչ, իր իսկ խոստովանությամբ նա ծվածեղից բարդ ոչնչ չի կարող պատրաստել։ Մի խոսքով, չարչարեմ ձեզ, ուզում եմ ձեզ ներկայացնել շատ հրաշալի երիտասարդի իշխանին, որը այսօր համոֆոտով բլոգի հյուրն է, եւ ահա թե ինչու բարեկամներս, իշխանը եկել է մեզ մոտ Ռուսաստանից, ապրում է, աշխատում է Հայաստանում եւ նա էքսկուրսավոր է եւ մնացածն են ինքը թող պատմի։ Իշխան ջան, ողջունում եմ քեզ մեր տաղավարում, մեր համոֆոտով հետեւորդներին ներկայացրու քեզ ինչ ես անում։ Всем здравствуйте, меня зовут Ишхан. Буду говорить на русском, потому что немножко стесняюсь говорить на армянском при камере. Родился я в России, переехал в Армению около 7 лет назад. Начал заниматься экскурсиями и стал гидом. Уже 3 года работаю в качестве экскурсовода. И недавно решил открыть свой YouTube-канал. Снимаю про оригинальные места в Армении. Ну, например, там сыроварни или винодельни и так далее. Для того, чтобы привлечь внимание туристов и чтобы был такой рост туристической сферы в нашей стране. Вот сегодня приехал в Гюмри для того, чтобы показать и ваш город, и вот, да, Гюмри, который обладает очень богатой историей, и в том числе зашел на кухню к Хованесу для того, чтобы посмотреть, что же тут готовится и насколько это вот как соответствует названию. Всегда готовы, Ишхан джан, приветствую таких гостей, как ты. Համոֆոտով հետևորդներս, այո, ուրեմն արդեն հասկացաք, Իշխանը ամբողջ կյանքը ծնվել է եւ ապրել է Ռուսաստանում, Սանկտ Պետերբուրգ քաղաքում, արդեն եկել է Հայաստան, եւ ինչ է ինձ գավեց, ինչին ես չկարողացա դիմանալ, երբ ծանոթացա նրա հետ, շատ լավ տպավորություններ ունեմ բարեկամներս, միանգամից պետք է ձեզ ասեմ, այո, կարծես թե կարող ես չգալ, կարող ես իր կյանքով այնտեղ ապրել, բայց ոչ, եկել է, նպաստում է զարգացնել հայկականը, նպաստում է Հայաստանին, հատկապես տուրիստական ոլորտին, ամենաարագ զարգացող ոլորտներից մեկին, եւ ես էլ իմ փոքրիկ լոմանկուր եմ այդ գործում, Եվ երբ մտածեցին, պայմանավորվեցին, որ Իշխանը ինձ է գալու հյուր, իսկ ես իր հոլովակներում եմ Երևանում, հա մտածում եմ, թե ինչ պատրաստեմ մեր այս հյուրի համար։ Սկզբից անկեղծ եմ ուզում լինել ձեզ հետ, սկզբից կարծեցի, որ ամենահետաքրքիր ուտեստը, որ միասին կարող ենք պատրաստել եւ որը բարդ չէ, դժվժիկն է։ Բայց ոչ, հետո փոշմանեցի, դժվժիկի փոխարեն այսօր նույնքան պարզ, հասարակ, համեստ Իշխան ենք պատրաստելու։ Դրա համար հոլովակը կոչվում է Իշխանը, պատրաստում է Իշխան։ Եվ այսպես, Իշխան ջան, ուրեմն արի այսպես անենք, այս ուտեստը շատ պարզ է, շատ հասարակ է, պարտություն իրենից չի ներկայացնում, մի քիչ խզբաղենք ու դու կսկսես պատմել քո, այսպես ասած, ուղու մասին, ինչ ես արել, որտեղ ես եղել, խոսքը մարամասներ, այո, մեծ հաճույքով կլսենք Իշխանին, եւ խորհրդական մասին մի պայլ անդրադառնամ, մի քանի ժամ առաջ մարնացել եմ այս Իշխանը Կիթոնի, Սոխի կանաչիների մեջ, դու սկսիր պատմել, ես էլ չեմ թողնի, որ դու ցկոտես, ես ինքս կմաքրեմ ու նորից կլացնենք այս ցուկը։ Ես ծանոթացա քո հոլովակներին, Իշխան Կանանը, երբ դու առաջինը տեսա, կարծեմ Եզդիների տաճարի ինչ գնացել, այ հենց այդ դրանից սկսիր, թե ինչպես եղավ, որ այդ հասունացավ այդ միտք, այդ հետաքրքիր վայրեր գնալ, գալը նկարելը։ Ну, все началось с моей дипломной работы в Ереванском государственном университете. Моей целью моей дипломной работы было понять, в чем же проблемы нашей сферы в туризме. И я провел исследование, поговорил с различными гидами и туристическими компаниями. И я понял, что проблема нашего туризма заключается в том, что люди, которые приезжают к нам, они посещают какие-то стандартные места, да, там, например, Эчмиадин, Гарни, Гигард, потом, ну и так далее, Хорвераб и так далее. И у них складывается впечатление, что они посмотрели все, то есть они знают Армению на 100%, и в дальнейшем у них уже не возникает никакого интереса приезжать к нам. Но у нас есть, помимо религиозной составляющей, исторической, также и, например, то же самое гастрономия. Вот почему бы люди не приехали бы в Гюмри и не провели мастер-класс. Но проблема в чем заключается? Есть одна маленькая проблема в том, что мало есть информации. Сейчас весь вообще поток, да, информации, он в интернете. Это YouTube, Facebook,
ВКонтакте, к сожалению, об Армении мало есть информации. То есть, когда турист куда-то едет, он в первую очередь, да, там, например, Орел и Решка, там, Ереван, и смотрит там Орел и Решку, или, например, какие-нибудь блоги. Но, к сожалению, об Армении есть, мало блогеров есть в Армении, и мало вообще каких-то статей, не знаю, каких-то различных, ну, одним словом, мало информации предоставляется об Армении. Тот же самый вот Джермук, например. Есть такой город на юге Армении, где есть санаторий, но, к сожалению, об этом никто не знает. А знают те люди, которые когда-то там в советское время были в Джермуке. Но вот, например, я вот хочу, например, сделать в будущем вот такой полноценный выпуск про Джермук. То есть, что, как туда добраться, что там можно сделать, что там можно вылечить. И вот так далее, и так далее. То же самое Гюмри, где мы сейчас находимся. Люди, туристы, они не знают, что можно получить в Гюмри. Они слышали про землетрясение в 88 году. Они знают, может быть, кто-то, что Фрунзик Макарчан был родом из этого города. И все. То есть, что конкретно, как сейчас живет город, и что конкретно здесь можно сделать, как здесь можно провести время, они не знают. Вот я надеюсь, после моего ролика я был бы рад, даже если бы, не знаю, 5 человек, может, 10 человек посмотрят этот ролик и заинтересуются этим городом, приедут сюда, потратят деньги, я буду считать, что я, может быть, в какой-то степени выполнил вот свою миссию для того, чтобы просто и экономика повышалась, и туристическая сфера повышалась. И тоже и блогинг улучшался, потому что это вот тоже все блогерство, распространение информации, это в наше время очень важно. Լիովին համաձայն եմ։ Հրաշալի նախաձեռնություն ունի բարեկամներս մեր իշխանը, իրոք որ եթե մենք ինքներս չկովազդենք, չտարածենք, չանենք այն ամեն ինչ կարող ենք մեր երկիրը զարգացնելու, ավելի հանրահայտ, ավելի հանրաճանաչ դարձնելու համար, ով պիտի անի դա մեզ փոխարեն, մեր փոխարեն։ Ես վստահ եմ, որ դուք ինքներդ համակարծիք եք մեզ հետ, իշխանի հետ, և մեկ անգամ ևս կրկնեմ, այս հոլովակի նկարագրությունում կթողնեմ այն հոլովակի հղումը, երբ ես եմ իշխանը շրջում ենք Գյումրիով և ցույց եմ տալիս այն ամեն ինչ, որ գիտեմ այս քաղաքի մասին։ Ինչն է շատ կարևոր, բարեկամներս, եթե դուք գյումրեցի եք, հրաշալի է, դիտեք ձեր քաղաքը ուրիշ մարդու, օտար մարդու աչքերով, դա միշտ հետաքրքիր է ամենայն դեպս ինձ, իսկ եթե գյումրեցի չեք, անպայման դիտեք, գնահատեք, հասկացեք, մենք կփորձենք փոխանցել մեր քաղաքի ինչ-որ հետաքրքիր, շունչ հետաքրքիր, այսպես ասած, այն ամեն ինչ, որ տարբերում է Գյումրիին Հայաստանի մյուս քաղաքներից, և հենց այդ նպատակով է իշխանը եկել է, և հենց նման հոլովակների տարածումը, լայքերը, մեկնաբանի խոսքով աշխատանքը այդ ստեղծագործական ուղղությամբ, նպաստում է, որպեսզի մեր Հայաստանի մասին, մեր երկրի, մեր քաղաքի, մեր տների մասին իմանան ավելի ու ավելի շատ մարդիկ։ Ուրեմն իշխան ջան, մի պա վերադառնանք խոհանոցա։ Ես իշխան եմ արդեն ասեցի, պատրաստում, լցոնած թարխուն ունեմ այստեղ, կիտրոն, թարխուն և լավաշի մեծ սակը փաթաթենք հիմա, ուղարկենք ջերոց, այդ տասկում իհարկե մեր զրույցը չի դատարի։ Ահա։ Мне папа любит очень делать форель. Но вот, кстати, вот в таком виде, как в лаваше он как-то особо не делает, просто мы жарим. Սա տարբերակներից մեկը, սա հիմա երկրորդ տարբերակն է, Հայաստանում ուր որ եղել ես, այն վայրերը, որոնք ցուցադրել ես, արդեն ընկել, դուք էլ արդեն հաստատ նայել եք, բարեկամներ չեմ, բացի Ջերմուկից, այն ինչ հետաքրքիր վայրեր ես նախատեսում, ուր ոչ ոք չգիտի կամ շատ քիչ մարդ գիտի, օրինակ այն Պանրի գործարանը, Պանրի այն փոքրիկ ֆերման, ես չգիտեի դրա մասին, եթե չեք եղել, բարեկամներ, կտեղ ասեմ, Վարդենի սուն էր, Սևանի մոտ։ Նորադուս։ Նորադուսում փոքրիկ տնական Պանրի ֆերմա է, Պաներին արտադրում, և այդ Պաները մշակում են հայկական կոնյակով։ Ստացվում է յուրահատուկ համորեցող Պաներ, նպատակը դրվել է, որ այս բլոգի շրջանակներում անպայման հյուր եմ գնալու իշխանի օգնությամբ իհարկե, և կներկայացնենք, թե ինչ են ստանում այդպես, էլ ուր կարելի է գնալ, էլ ինչ հետաքրքիր
гахни варьер кан, вонс масин менг чигитен. Очень хочу сделать выпуск про Нагорный Карабах, про Арцах, потому что... Ես այնտեղեմ ծարայել, ինձ էր հետ կտանես հա։ Սյո, սդելայ մի վիպուսկ կուլինարնի ի տուրիստիսկի։ Ժինգալը հատ։ Միանք ամ ուզում էի մեր բլոգի շրջանակտեն ուները, բայց Գյումրին հյուսիսային քաղաք է, այստեղ այդ կան կանաչի չի աճում, ինչքան ասենք լեռնային Ղարաբաղում, այնպես որ այո։ Հետո մեր իշխանը իհարկե չէր կարող շրջել միայն Հայաստանով եւ չլինել Արևմտյան Հայաստանում, այ Արևմտյան Հայաստանի մասին պատմող ֆիլմը դուք դեռ ես էլ դեռ չենք տեսել եւ հիմա տպավորություններով իհարկե մտեք ես վի։ Ինչ կասես կորուսյալ երկրի մասին բարեկամս։ Где-то 2 месяца назад я вернулся из Западной Армении. Сегодня это Турция. Мы провели там около 6 дней, это был тур групповой. Мне очень понравилось. Было, ну, во-первых, было интересно, да, когда ты живешь в Ереване, видишь гору Арарат, но для тебя эта территория, это как, да, за Берлинской стеной. И очень было интересно просто вот зайти за нее и посмотреть, что же там вообще. То есть, это то же самое, да, как обратная сторона Луны или что-то такое. И было очень интересно посмотреть на Арарат с другой стороны. Было очень интересно посмотреть на Аны известный. Увидели мы и армянскую сторону с Аны. Кстати, недалеко от нас находится сейчас. Да. Увидели мы Ахтамар, да, остров, озеро Ван мы увидели. Попробовали, кстати, рыбу в озере Ван. Называлась Тарех, по-моему. А, мяк цукне, пруме ванаречум, Тареха. Ну, очень много косточек в ней. Я даже с собой купил и привез в Ереван. Она была очень соленая, засолили ее хорошо. Да, хороший печан. Угу. И мы ее съели. Но интересно было. Но Ишхан мне больше нравится. Я вот попробовал и Тарех, и Сик, я тоже пробовал сиванский. Но вот Ишхан мне больше всего нравится. А что еще? Во-первых, очень поразило, что все очень... Ну, как-то, да, в Армении мало говорят о том, что сейчас происходит вот на этих, да, территориях. Но факт, там развиваются города, там отстроены дороги, там все, даже вот, да, какие-то маленькие городки, они очень красивые, то есть они очень хорошо отстроены. Поэтому было очень интересно, и все члены нашей группы с огромным удовольствием посещали все места. Были мы еще и в Каппадокии, очень похож регион на Горис. Там вот тоже такие скалы. Вот как. И различные помещения в пещерах, и церкви, ну в основном церкви, и где росписи тоже присутствуют. Поэтому в целом было очень интересно, мне понравилось. Вот в фильме я все расскажу и покажу. Համաբեր կսպասենք ֆիլմին, իսկ որպեսզի այդ ֆիլմը Արևմտյան Հայաստանը իշխանի աչքերով պատճթոնեք, նամը ֆոտո հետևորդներս, ես էլ իհարկե դուք էլ կպաշտպանեք նրա ալիքին, որպեսզի կարողանանք մենք էլ տեսնել Արարատը, մյուս կողմից մենք էլ վայելենք մեր կորած երկիրը, կորած տարածքները։ Ուրեմն եկեք շեշտենք, թե ինչի համար ենք այստեղ հավաքվել, նամը ֆոտոներս ցուկ ենք լցոնում, թալխունով, կիտրոնով, ինչպես բոլորս սիրում ենք, պատատում ենք լավաշի մեջ և հյուրասիրում ենք Իշխանին, այսօրվա մեջ Գյումրիում առաջին նախաճաշը, նախաճաշը ապահովում եմ համով հոտով բլոգը բարեկամներս, ուրեմն թալխունը արդեն արել եմ, կիտրոնը, սիրում ես կիտրոն Իշխան? Ну так, торт люблю из лимона, лимонный торт. О, մենք այս հարցում նույնպես նման ենք իրար, այո։ Ի ֆրեշ լեբլյո դիալա։ Հիմա բոլորը քիչ քիչ ցաղեք, բայց զոհքաճի սարկած կիտրոնով լիմոնով տորտը ամենասիրելի թխվածներից մեկն է ինձ իմ համար։ Ես ասեցի քիչ քիչ ցաղեք։ Ահա։ Ու մասը այսպես։ Իսկ Իշխան, ինչ եզում հարցնել։ Կապերը դա տարապես Պետերբուրգի հետ խոսել ես, թե գնում գալիս ես, թե մշտապես այստեղ ես գնալու, Հայաստանում ես գնալու։ Դա հասկացա։ Դա։ Բայց Պետերբուրգը պարզ համար հարազատ քաղաք է, հա, գերներ, շրջապատ, տուն։ Я был в Петербурге этим в этом январе, в этом году. Но что интересно, меня ничего вот в моей душе не торкнуло, да, как говорят, ничего не тронуло в моем сердце. Конечно, это город, где я вырос, город, где я провел свои школьные годы, но
все равно я как-то уже очень привык к Армении, к Еревану, поэтому... Понятно, что да, да, да. Поэтому я хотел поскорее обратно, там было еще холодно. Да, да. Слушайте, Ирок, вот... Շատ կարևոր է, հենց տոր երկզրուցում էինք, բարեկամներս, իշխանը հարցրեց, թե ինչու ես սիրում Գյումրին էլ, ինչու չես ուզում բան, պատճառներից մեկը շատ-շատ են, պատճառները իարքեն, և հենց դա ասեցի, որ նույնիսկ այստեղ եք դիմա, ինձ համար շատ հարմար է, ամառները շոգ չէ, ծվերները շատ ցուրտ չէ, հավասար, ինձ համար համենայն դեպս, ես հարմարվել եմ և հավանում եմ այս տարբերակին, եղանակի պահը իարքեն նույնպես շատ կարևոր է բնակության վայրում. Пайц канун талисис. Ну, был вот за вот это время, когда я приехал уже в Армению, 6 лет, получается, был в Петербурге 3 раза. То есть не так часто, но было. Это Ишхан. Китайцы, я смею поговорить, если узнаете, за все. Ինչանով է հեշտ ադապտանալ, երբ դու ամբողջ կյանքը անցկացնում ես Ռուսաստանում, հա, այնտեղ ես ապրում, հատկապես Սանկտ Պետերբուրգում, յուրօրինակ քաղաք, իր հեշտին նույնպես, հա, եւ գալիս ես Հայաստան։ Ուրիշ մարդիկ, ուրիշ շրջապատ, ուրիշ վարկու պարտու եղանակը, որի մասին արդեն խոսեցինք, ուրիշ է։ Ու դու դեռ այն տարիքում ես եղել, երբ այդ փոփոխությունը, ասես ասած, ավելի ուժեղ է քո վրա ազդել, ինչքանով է հեշտ դա։ Ну, я такой человек, что я легко воспринимаю подобные вот перемещения. Для меня не проблема поехать в другую страну и остаться там хоть на месяц и на год. Поэтому в целом, так как да, у меня есть родственники, которые живут в разных деревнях, поэтому вот этот, то есть мои близкие, они помогли вот этот процесс адаптации сократить, да, и улегчить. Поэтому, в целом, единственное, что язык я выучил не сразу. Не сказать, что сейчас я вот так прекрасно говорю, но я могу общаться на армянском языке. Но сначала я не знал, то есть я абсолютно не говорил. Выучил его уже здесь, в процессе каких-то общений, каких-то... Мим хора харганкам, цапахарутюннера, бош, соворумес, бош, цактумес, паракамнес, постоянно яркен церашкирнуйпес, ишхан, ишпес, асмен, калесер, парцарацав, ха, էլ ավելին հարգանքի արժանի եղավ, շատ ուրախ եմ եղբայր, որ հենց պատմում ես այն, ինչ որ ես ակնկալում էի, որ այդքան սիրես մեր հայրենիքը, մեր Հայաստանը։ Շնորհակալվեք համով ֆոտո բլոգին և Իշխանի բլոգին, բարեկամներս։Ուրեմն համով ֆոտոներս պատետավորեցինք մեր այսօրվա իշխանցուկը, իշխանը պատետավորեց իշխանը, մերոն է, որ մի հատ հատկիտ կոտը փասիկի մեջ, որպեսի բաղ շեշտով լավաշները հսենք, լավ անուշ ախորժապես կարմերի և կտանենք ջեռոց։ Գիտես ինչանց խորհարարությունից Իշխան, միշտ ասում եմ, գիտես, թե Գյումրին հեռու է Սևանից, խոտնային, այսպես ասած, խոշտիկներ, մենք ունենք մեր սեպտիցոր ռեստորանը, բայց Խեցգետնի խորված երբևէ չեմ փորձել, ամոթել է, ասել է, հիմա շատ բոլորը շատ են սիրում, բոլոր տուրիստները անպայման են համարում փորձել, բայց ես դրանից չի եղել, որ անպայման ու կար մի տարբերակ, երբ ասենք այստեղ Գյումրիում պատրաստ էի խորվածից Խեցգետնի խորոված ներողություն, փորձել ես, համով է, արժե արդյոք դրա համար… Սիգի խորովածը? Չէ, Խեցգետնի, ռակերի. Ա, նու, կագդա մի տուրիստիմի պրիժեմ նա Սիվան, ու նեկատրեխ ես տակոյ վապրոս, մի խատիմ պապրովվեց
шашлык, кебаб из рака. Кебаб из рака. Можно ли это сделать? И когда люди пробуют, не всем нравится. Вообще вкус интересный, но напоминает, как будто кебаб, в кебаб добавили яйцо. Вот такой вкус. А кому-то нравится, кому-то не нравится. Но как вот для меня, я всегда говорю, ну вы подумайте еще хорошенько, потому что не всем нравится. В плане, почему не всем нравится? Вкусно, сам кебаб очень вкусный, но его цена довольно-таки дорогая, стоит где-то 8 тысяч драм за один кебаб. Или 6, в зависимости от места, ну вот от 6 до 8 тысяч драм стоит. И, в принципе, люди просто вот ожидают, что они много денег потратят, и они должны вот попробовать что-то вкусное, что-то раковое. Но когда они пробуют, как-то вот, ну, не знаю. Поэтому все это чайная арта, это чушь. В основном, вот как, по моему опыту, для людей это такое блюдо на один раз. Но вообще на Сиване очень любят сик, то есть это вот номер один. Если ты на Сиване, ты должен попробовать сик. Вот, и в целом... Иск, ту, если шеджум с Босашеджикнет, Харестана, Урасиска, Номек, с Босашеджикнет, а что мы считаем, что Вацен Техакан Хоханоцов? Конкретно это Вайрасин, Зангезури, Севани, Кюмри, Чигдебет, Паха, это Крюцунукате, Нахандрумен, Амбанас, Порцвазин, Чорутесне, или Тарчпеса и Тарца. Конечно, очень многие заинтересованы попробовать именно то, что они не могут попробовать у себя дома. Вот, например, в Москве, в Санкт-Петербурге есть армянские рестораны, но не в, в основном там, да, что готовят? Там кебаб, шашлык, не знаю. Да. А, но не готовят, например, такие блюда, как женгелов хац. Вот, когда сюда приезжают, хотят попробовать настоящий женгелов хац. Или, ну, кстати, скажу, что в России не очень хорошо знают про армянскую кухню. Очень много грузинских ресторанов в Москве, в Петербурге. Варацаган Хуанус и Докужу Хастреле, Шукан Карабель, Русаган Шукан Карабель и Тарбель Цунхайри. Пайца Ашхатуменг, Паликам, Ашхатуменг, Каменин Чамер, вот Хайкакан Хуанус, Нелиж Гюроринак, Утеснеров, Чамачум, Сири, Вочмен, Хенс, Хайастану, Вальмер, Калуханан, Каштаханета, Утеснеров, Хайастанец, Турс. Ուրեմն ձուկ ուղարկեցինք, ջերոց սեղանը հավաքեցինք համար ֆոտոներս եւ պետք է սպասենք մինչեւ որ պատրաստվի, բայց ես իհարկե չէի կարող ընդունել Իշխանին Գյումրիում համար ֆոտո բլոգի խոհանոցում եւ չնավիրեի նրան շատ լավ նվեր։ Բարեկամներ, երկար եմ մտածել թե ինչ նվիրեմ։ Իշխանը երիտասարդ է, շատ հրաշալի է, որ չի ծխում, էլ ավելի լավ է, որ չի խմում, մեքենայի վարում։ Մի խոսքով որոշեցի նրան նվիրել մեր ֆիրմային ճաշ եպելու մայտա, որին դուք արդեն ծանոթ եք, եւ այս օրինակը երկրորդ օրինակն է ընտանը, ահա ես ունեմ եւ ունի Իշխանը։ Համո ֆոտո բլոգի կողմից Իշխան ջան, խոհարար չես ասեցի, բայց ճաշ եպելու մայկան թող քեզ ոգևորի, որ հաջողությունների հասնես նաեւ խոհանոցում։ Спасибо большое. Я, кстати, в комментариях писал, если помнишь, что Ես գիտեմ, դրա համար դու ուզեցիր եւ դու ստացար։ Да. Մեր կողմից Спасибо. У меня тоже есть для тебя подарок. Ура! Их три, не один, три. Вау, начнем с первого. Так как ты начинающий блогер, я тебе дарю вот такую визитницу. Ты сможешь, значит, помещать сюда визитки, также адреса, пароли, явки и вот так далее. Это я был 3 дня назад около Татевского монастыря, и я у одной бабушки купил вот такой вот букет всяких вот различных трав. Бабушку зовут бабушка Анахит. Привет, бабушка Анахит. Но ты вряд ли вы вряд ли посмотрите этот ролик, потому что она далеко от интернета. И последний, у меня еще один подарок есть. Этот подарок меньше всех, вот такой маленький камушек. Этот камень я принес из озера Ван, рядом с церковью Ахтамар. Я его достал прямо из воды, обратите внимание, он как кристалл. Но он очень хрупкий, то есть его можно сломать, то есть вот так легко, как песок, он сыпется. Пожалуйста. Кашкин,
շատ եւ շատ շնորհակալ եմ։ Իրոք որ ամենափոքրն է, բայց ամենաթանկարժեք նվերն է։ Մեկ անգամ եւս կրկնեմ, եթե դուք ուշադիր չեք եղել երբ հաղորդան սկզբում ասեցի։ Իշխանը հյուր է համոֆոտոֆա բլոգում, նա էքսկուրսավար է, եկել է տարիներ առաջ Ռուսաստանից, այժմ աշխատում է Հայաստանում, ծանոթացնում է մեր երկրի հարուստ, հետաքրքիր, այսպես ասած, ամենալավ վայրերը արտասահմանցի մասնավորապես ռուս զբոսաշրջիկներին, և այսօր մենք շրջում ենք նրա հետ Գյումրի քաղաքով։ Ես ինչքանով որ կարող եմ, ինչքանով որ խելքս եւ գիտելիքներս թույլ են տալիս, ծանոթացնում եմ Իշխանին մեր քաղաքի տեսաժամ վայրերին։ Այդ հաղորդումը Իշխանի բլոգի հաղորդումը դուք կարող եք դիտել, եթե անցնեք այս ներքևի հղումով, հենց առաջինիս հղումով եւ վայելեք Գյումրին մեզ հետ։ Իշխանն էլ իր հոլովակներում կշարունակին ծանոթացնել ձեզ Հայաստանին տարբեր վայրերին։ Սպասենք, մինչև ձուկը պատրաստվի, մի կտոր նախաճաշենք ու էլի գնանք շենջերին։ Սանկտ Պետերբուրգում ծնված, Երևանում ապրող, բայց ամբողջ Հայաստանի համար շատ մեծ, շատ օգտակար գործանող YouTube բլոգեր Իշխանը, այժմ համոֆոտո բլոգի խոհանոցում պետք է փորձի Իշխան ձուկ լավաշի մեջ, որով ես Հովանեսս եմ Գյումրիում, հյուրասիրում եմ մեր գործընկերոջը եւ արդեն լավ ընկերոջը։ Բարեկամներս, Իշխան ջան, մի կտոր արա, ես ազնիվ ասա, համեղ է, համեղ չէ, երբև է ինչ-որ երկրում փորձել ես նման բան, թե ոչ։ Իշխան պրոբույթ Իշխան։ Այո, անհամբեր սպասում եմ, երկրորդ ծուկը, սա է, սրա մեջ է մի քիչ ուշ կփորձեք։ Լավաշիս մի կտոր, հետաքրքիր է, որ այս նուտեսների մեջ միշտ ամենահամեղը լավաշն է, ոչ թե ծուկը կամ ասենք խորոված է, չէ, տակի լավաշ։ Պապիտալ սա խարոշո։ Օջին կուզնամ, ի ու տարխուն օջին խարոշի վկուս դայոտ։ Շատ ուրախ եմ, որ հավանեցիր։ Ուրեմն այսպես, բարեկամներս, մեկ անգամ եւս կրկնեմ, եթե մինչ այժմ ինչ-ինչ պատճառներով ասենք բացեք թողել այդ կարևոր պահը։ Ուրեմն մենք համոֆոտո բլոգում պատրաստեցինք Իշխան լավաշի մեջ եւ այս նախաճաշից հետո այժմ շրջելու ենք քաղաքում, ներկայացնելու են մեր Իշխանին քաղաքի տեսաժամ վայրերը, այնպիսի վայրերը, որոնք այսպես ասած շատ ծանոթ չեն զբոսաշրջիկների մոտ։ Որտեղ կարող ենք տեսնել քոալիկը, Իշխան ջան։ По ссылке внизу уже будет готово видео про Гюмри, и там вы сможете увидеть, как мы с Хованесом прогулялись по центру города и что мы увидели, что я лично увидел, потому что Хованес мне показывает не только самые стандартные туристические места, но и не туристические, поэтому вам будет тоже интересно. Всем спасибо за просмотр, подписывайтесь на наши каналы. Болоин хаджагутсон, каркину, парахоржатник, ампайман кахандибенк.